Ja, wie man merkt, wer da sagt, Studia, weiß der im Hirne, heitni, Kalkagan, Verlutzaban, Hakob Badaran, Pan Badaran, Schna Gautzen. Ja, wie man, Kantume Marachin, Arzung, Nere, Verlutzen, Gai, Inche Karzen, Inch, Sa Mitumeline, Bolor und Rater, Amasa, Tessa, Regional, Arasnat, Kutsuna, Inche Karzen. Antanur Arman, im Kaile Dashin, Ki Arachataluciane, Volewe, Meke, Cherkas, Katsum. Ընդրաշավում նկատելի է առանցքային հանրապետականի մարտավարությունը, հանրապետականը ակնհայտորեն փորձում էր բևեռացնել պայքարը, հնարավորինս մեծացնել թեկուզ իմ քայլը Դաշինքի շուրջ մոբիլիզացիան, դրա շնորհիվ նվազեցնել այլ կուսակցությունների հնարավոր ձայները եւ արդյունքում հանրապետականի քիչ ձայնը կարող էր վերածվել անցողիկ ձայնի եւ ես առիթ ունեցել եմ նաեւ ընտրաշավի ընթացքում մի քանի անգամ ասելու, որ այդ մեխանիզմը եթե ստացվեր, ապա ամենևին չէր կարող բացառվել, որ հանրապետականին հաջողվեր դրա շնորհիվ անցողիկ տեղի հավաք։ Ընդհանրապես այդ երկրորդ, երրորդ տեղերի հարցում բավական անորոշ էր իհարկե իրավիճակը եւ առանձնահատուկ նրանով, որ քաղաքական ուժերը առաջին անգամ պետք է հանրության հետ հարաբերվեին հենց մրցակցային միջավայրում, երբ պարզ է, որ հասարակության այդ աշխատանքը պետք է հարցելուցեր, եւ այստեղ իհարկե կարող է լինել նաեւ տեղային բաշխման խնդիր, այսինքն մի ուժը մի տեղում է արդյունավետ աշխատում, բարգավաճ Հայաստանի եւ հանրապետականի մասով, չնայած հանրապետականի մերժվածությանը, այդուհանդերձ դա մի ուժ է, որը որոշակի ենթակառուցվածքների տիրապետում էր, եւ եթե դրանք այսպես հեղափոխական գործընթացում իրենցից ոչինչ չէին ներկայացնում, ապա երբ արդեն քվյախցիկում է մարտը, որոշակի այսպես դրսևորում ստանալ կարող է։ Բարգավաճ Հայաստանի դեպքում մենք բոլորս հասկանում ենք ռեսուրսային, այսպես ինքը քաղաքական ռեսուրսային ուժ է, Գագիկ Ծառուկյանի գործոնի այսպես առանցքի շուրջ կառուցված եւ ելի ենթակառուցվածքների հաշվին բարգավաճը մրցունակեր եւ հիմնական հավակնորդներից երկրորդ տեղի համար։ Եվ զարմանալի չէ, որ Լուսավոր Հայաստանն էլ կարող է հավակնել անցողիկ տեղի, որտեղ քիչ թե շատ փորձառություն ձեռք բերած ուժը այս ընթացքում։ Նոր ուժերի մասին իհարկե ակնհայտ է, որ հասարակությունը չի ճանաչում եւ հատկապես հեղափոխական է իրավիճակում, երբ բոլորը համարում են գլխավոր խնդիրը ավարտել հեղափոխությունը ձայն տալով իմ քայլը Դաշինքին, եւ ակնհայտ էր, որ այս պրոցեսում գերակա խնդիրը հենց դա էր, եւ հասարակության մեծ մասը գնում էր այդ խնդիրը լուծելու, եւ մենք տեսնում ենք, որ փաստացի հենց դա էլ տեղի ունենում, ավարտել հեղափոխությունը եւ ամբողջական իշխանապողությունը, այսպես ասենք։ Եվ հիմա իրենք այդ նորաստեղ կուսակցությունները ասում են, թե պարզապես խնդիրն այն է, որ իրենք ժամանակ չեն ունեցել ներկայանալու հանրությանը, նախ կարոզարշավի այդ ժամանակաշրջանը շատ կարճ, երկրորդը իրենք չունեն ֆինանսական ռեսուրսներ, չեն տիրապետում այսի ռեսուրսների, որ կարողանային ցույց տանել իրենց հնարավորությունները, կարողությունները։ Նույնիսկ Էդմոն Մարուկյանն էր այստեղ, որը քիչ թե շատ այսպես անուն ունի, քանի որ ասենք Ելք Դաշինքի անդամ է եւ Ելք Դաշինքից ծրողված կուսակցություն է, Լուսավոր Հայաստան կուսակցություն, այնուամենայնիվ նայել էր դժգոհում, որ իրենք բավարար ժամանակ չունեցան, որպեսզի ֆինանսները իհարկե շատ կարևոր են, այսինքն քաղաքականության մեջ ամենուր, բայց հիմա այս իրավիճակում նաեւ մենք պետք է արձանագրենք, որ այդքան էլ գերակա չէր, որովհետև բացի նրանից, որ բացվել էր դաշտը մրցակցության, նաև հեղափոխության մթնոլորտը ինքնին որոշակյորեն նվազեցրել էր ֆինանսների դերը, թեկուզ որպես ռեսուրս քաղաքական գործընթացը կազմակերպելու առումով, եւ այստեղ իհարկե առանցքային դերը բոլոր ուժերի առումով խաղում է այն, թե նրանք ինչպիսի դիրքավորում են ունեցել հեղափոխական գործընթացի հանդեպ, հասարակությունը գնահատում էր նրանք ինչպես են իրենց պահել ապրիլ-մայիսին, և սա զգալի նաև իր դերն է ունեցել քաղաքական այլ ուժերի հանդեպ գնահատականում։ Ինչ վերաբերում է նոր ուժերին, ապա ես կարծում եմ, այդ ժամանակը կարող է նույնիսկ 1 տարի չբավականացներ եւ 2 տարի չբավականացներ։ Ի վերջո քաղաքական ուժը պետք է հասարակությանը ներկայանա ոչ միայն իր գեղեցիկ փաթեթավորումով եւ բովանդակությամբ, այլ նաեւ որոշակի կարողունակության հարցում համոզիչ լինելով, այսինքն մարդիկ պետք է գնահատեն, թե այդ քաղաքական ուժը ինչ կարող է անել, բացի շատ լավ մոտեցումներ եւ գաղափարներ ներկայացնելուց։ Այս առումով քաղաքական նոր ուժերի համար դաշտը բաց է, այսինքն նրանցն է ապագան, եթե այսպես ասենք, արդյունքում կան տեղական ընտրություններ եւ բացված է քաղաքականությամբ զբաղվելու, շատ ուժեղ ցուցանիշներ ցուցած, մեծ հնարավորություն ներկայանալու քաղաքականությամբ զբաղվելու, եւ այս առումով իհարկե շատ կարեւոր է նաեւ, թե մենք ինչպիսի տնտեսական
զարգացում ենք ունենալու, որովհետև մեր քաղաքական նոր համակարգի հենքը պետք է լինի նոր տնտեսական համակարգը։ Եթե մենք նոր տնտեսական համակարգ չձևավորենք, այդքան էլ ամուր քաղաքական նոր համակարգի մասին մտածել չենք։ Բայց որակական փոփոխությունը ակնհայտ է, չէ՞, այս թե ընտրական գործընթացներում եւ թե ընդհանրապես կուսակցությունների վարքագծում արդեն լուրջ փոփոխություններ կան։ Մենք ունենք մրցակցային գործընթաց, մենք ունենք ընտրական գործընթաց, մենք ունենք այդ ընտրության համակարգի տանող առաջին քայլը կամ երկրորդը արդեն հաշվի առնելով Երևանի ավական ընտրությունը, եւ սա սրանք իրողություններ են, որոնք պարզապես անհամեմատելի են նախորդ շրջանի հետ, որովհետեւ ես առիթ ունեցել եմ ասելու, ընտրությունը հնարավոր չի համեմատել չընտրության հետ, նախկինում պարզապես ֆորմա էր այսպես ընտրության, իսկ իրականում ընտրական համակարգին ենգափոխում ամբողջապես։ Եվ այս առումով մենք կանգնած ենք մի մեծ ճանապարհի սկզբին, եւ սա հնարավորություն է բոլորի համար, եւ այդ տեսանկյունից նույնիսկ կարևորել չէ, թե որ ուժն է երկրորդը լինելու կամ երրորդը խորհրդանում, որովհետեւ դա բացարձակ պայմանականություն է։ Մենք ունենք առելի անցնելու ճանապարհ, եւ այս ճանապարհին թե աշխարհն է փոխվելու, թե անխուսափելիորեն նաեւ մենք պետք է փոխվենք։ Շատ շնորհակալություն, պարոն Բադալյան, եւ այդ շատ հետաքրքիր ձեր մեկնաբանությամբ ավարտենք մեր հարցազրույցը։